Ամեն բան իր ժամանակն ունի, ամեն բանի ժամանակ կա և ժամանակ երկնքի տակ բոլոր գործերին, ծնվելու ժամանակ և մեռնելու ժամանակ, տնկելու ժամանակ և տնկածը արմատախիլ անելու ժամանակ, սպանելու ժամանակ և բժշկելու ժամանակ, քանդելու ժամանակ և կառուցելու ժամանակ, լացելու ժամանակ և ծիծաղելու ժամանակ, սգալու ժամանակ և պարելու ժամանակ, քարեր շպրտելու ժամանակ և քարեր հավաքելու ժամանակ, ողջագուրվելու ժամանակ և ողջագուրանքից հեռու մնալու ժամանակ, փնտրելու ժամանակ և կորցնելու ժամանակ, պահելու ժամանակ և դեն գցելու ժամանակ, պատռելու ժամանակ և կարելու ժամանակ, լռելու ժամանակ և խոսելու ժամանակ, սիրելու ժամանակ և ատելու ժամանակ, պատերազմի ժամանակ և խաղաղության ժամանակ։ Ինչ օգուտ ունի աշխատողը։ Տես այն զբաղմունքը, որ Աստված տվել է մարդկանց որդիներին, որպեսզի նրանով զբաղվեն։ Նա ամեն բան պատշաճ է արել իր ժամանակին, նա հավիտենականությունն է դրել մարդկանց սրտում, սակայն մարդը չի կարող սկզբից մինչև վերջը հասկանալ Աստծու արած գործերը։ Գիտեմ, որ մարդկանց համար ուրախ լինելուց և կյանքի ընթացքում բարիք անելուց ավելի լավ բան չկա։ Նաև, որ Աստծու պարգևն է, որ ամեն մարդ ուտում խմում է և վայելում է իր ամբողջ աշխատանքը։ Գիտեմ, որ այն ամենը, ինչ որ անում է Աստված, հավիտյան կմնա, հնարավոր չէ նրա վրա ավելացնել կամ նրանից պակասեցնել։ Աստված այդ արել է, որ վախենան իրենից։